Zeli haline kisler, serden beri yoti, şamatta asput yerre suni, azat uçan her para kumyan sekler hala ama ki, her açına ilk az kayın damacan yer kafeba Nikol Paşinyani, zela vore ilk az sumayı şamana kavar karra var uçun, perkenken, Արցախում սովահար լինող 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այդ թվում 30,000 երեխաների, միացեք, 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 Մի՛ ացու, մի՛
Իմ անցում է կողքից նայում եմ, մտածում եմ, սա իրեն չի վերաբերվում։
չեմ ուզում ասեմ, բայց ոչ ոք, ոչ ոք ապահովագրել չի։ Մեր ուժը, մեր հաղթանակը միայն միասնության մեջ է։ Իմ համար չկա ձեր ու իմ երեխա։ Միացում, միացում, հայ ժողովուրդը Երևանում ձեզ միայնակ չի թողնելու։ Մենք հերացնելու ենք ազգային դավաճան և Խաբեբա Նիկոլ Փաշինյանի։ Հայաստանի որևէ վարչապետ երբևիցե Արցախը Ադրբեջանի մաս չի ճանաչելու, այլևս երբեք հայությունը դա թույլ չի տալու։ Մենք սկսել ենք, Ֆրանսիան սկսել է, դիմացեք, ընդնում ենք, դիմացեք, խնդրում ենք, Արցախ միացում, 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 միացում։ Սիրելի հայրենակիցներ, միացեք մեր երթին, սեպտեմբերի 7-ին, ժամը 18:30-ին, 6:30, Ազատության հրապարակում միացեք մեր հաջորդ հանրահավաքին, հերացնենք ազգային դավաճան և Խաբեբա Նիկոլ Փաշինյանին, ձևավորենք ժամանակավոր անցումային կառավարություն, փրկենք Արցախում սովահար լինող 120,000 հայերի, ովքեր սովահար են լինում Նիկոլ Փաշինյանի հայտարարության հետևանքով, որ Արցախը Ադրբեջան է։ 30,000 հայ երեխաներ 250 օրը բլոկադայի մեջ են և սովահար են լինում։ Միացեք մեր երթին, սեպտեմբերի 7-ին միացեք մեր հաջորդ հանրահավաքին, հերացնենք այս ազգային դավաճանին, միայն Նիկոլ Փաշինյանին հերացնելու շնորհիվ մենք կկարողանանք բացել Բերձորի միջանցքը։ Այսօր Ալիևը հայտարարում է, որ հայերի վարչապետը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս, ինքը կցանկանա կփակվի Բերձորի ճանապարհը, և եթե կարիք կա Ախտամի ճանապարհը կբացի, միայն Նիկոլ Փաշինյանի հայտարարության շնորհիվ։ Հետևաբար մենք պետք է հերացնենք Նիկոլ Փաշինյանին, թույլ չտանք, որ մեր վարչապետը հայտարարի Արցախը Ադրբեջանի մաս։ Շողովուրդ միացի, Նիկոլ հերացի։ Շողովուրդ միացի, Նիկոլ հերացի։ Սեպտեմբերի 7-ին 18:30 ազատության հրապարակ։ Միացեք մեր հաջորդ հանրահավաքին, սեպտեմբերի 7-ին 18:30 ազատության հրապարակ։
մեքենան կանգնացրու։ Միացեք մեր հաջորդ հանրահավաքին, հեռացնենք ազգային դավաճան և խաբեբան Նիկոլ Փաշինյանին, ձևավորենք անցումային ժամանակավոր կառավարություն, փրկենք Արցախի սովահար լինող 120 000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ովքեր սովահար են լինում, որովհետև Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Արցախը Ադրբեջանի իմաստ և հնարավորություն է տվել Ալիևին փակել Բերձորի միջանցքը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Մարսելի Հայդի հետ հանդիպմանը անձամբ է հայտարարել, որ խնդիրը Նիկոլ Փաշինյանն է, որ պրոբլեմը Նիկոլ Փաշինյանն է, որ միայն ինքն է հայ ժողովրդի շահերը պաշտպանում։ Պատկերացնում եք, Ֆրանսիայի նախագահը անկեղծորեն դա հրապարակային հայտարարել է։ Ինչ ենք սպասում հայ ժողովուրդ, ում ենք սպասում։ Միացեք սեպտեմբերի 7-ին ժամը 18:30-ին ազատության հրապարակ, գնացիք վարպետ։ Ժողովուրդ, միացի, Նիկոլ, հերացի, հերացի, ժողովուրդ, միացի, Նիկոլ, հերացի, հերացի, Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդի պատմության ամենադավաճանն է, ամենամեծովյալը, նա խաբեբա է, նա իր ոչ մի խոստում չի կատարել, փոխարեն է դավաճանել է հայ ժողովրդի ազգային շահերը, նա պետք է հեռանա, նա պետք է հեռանա, Նիկոլ դավաճան, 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 ազատ ու անկախ Հայաստանի իրականությունը դառնալու, մենք ենք այդ իրականությունը դարձնելու, մենք մեր հավաքներով և մեր երթերով, մեր շարժումներով, մեր չընկրկելով, մեր պայքարելով, մեր չդավաճանելով, դեր դավաճանների դեմ մեր պայքարով, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, ազատ, ազատ, անկախ Հայաստան, ազատ, անկախ Հայաստան, մենք չենք հոգնելու, մենք չենք ընկրկելու, մենք չենք բախենալու, մենք շարժվելու ենք, մենք երթեր ենք անելու, մենք հանրահավաքներ ենք անելու, մենք հիասեկելու ենք, մենք ամնացնելու ենք մեր հայրենակիցների, մենք ճանք ու երանք չենք խնայելու, հանուն մեր Արցախի, հանուն մեր Արցախը հայության, հանուն մեր երեխաների, մենք ամեն ինչի պատրաստ ենք, մենք կանք չենք առնելու ազգային դավաճան և խաբեբա Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, մենք կանք չենք առնելու ժողովուրդ, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, ժողովուրդը մի բան է ուզում, միացում,
ազգային գավաճանը եւ խաբեբա Նիկոլ Փաշինյանը պայմանավորված պատերազմով Արցախը հանձնեց Ադրբեջանի Նիկոլը պատրաստ է թեկուզ ամբողջ Հայաստանը հանձնել Ադրբեջանի Նիկոլը հանուն իրաթորի պատրաստ է վաճառել ամեն ինչ եւ ամենքին Նիկոլ Ալիևի հետ եղբայրաբար Արցախում սովահար է անում 30,000 հայ երեխաների եւ զուգահեռաբար ռեպի ու մարիխուանայի փառատոն է անցկացնում Երևանում Արցախում սով է ու ցեղասպանության վտանգ իսկ Նիկոլի կառավարությունը Արցախուրդն է վայելում Նիկոլն այսօր էլ մեզ անպատրաստ հերթական անգամ տանում է պատերազմի Նիկոլը հայ ժողովրդի պատմության ամենահատելին է, ամենանսոբյալն է, ամենադավաճանն է։ Այսօր եթե կա մարդ, որ ասում է Նիկոլ վարչապետ, մենք կասենք դրանց, կարծում ենք, թե Նիկոլին ընտրելով, ընտրում ենք հոգևոր և հայրենասեր առաջնորդի, բայց Նիկոլը, ընդհանրապես որ գրամոր եւ որդապաշտ չի վաղ է նա իր ոչ մի խոստում չի կատարել գողանել է դավաճանել է հայ ժողովրդին եւ Հայաստանի Հանրապետությանը Նիկոլը պետք է հեռանա որովհետեւ նա դավաճան է եւ խաբեբա Նիկոլ հեռացի Նիկոլ հեռացի Նիկոլ հեռացի Նիկոլ հեռացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Նիկոլ հերացի Արցախի 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների այդ թվում 30,000 երեխաների
نيكول باشينيان تبل مس حسنا بول خوستوم نه نيكول باشينيان اي فوش مي خوستوم چي كاتارل بوخارين دباچانيل هاي